հայտնի իրադարձություններից հետո հայազգային կոնգրեսի ղեկավար կազմից ամեն ինչ սպասում ենք։ Ստորաբրավակ մի անգամ արդեն նախաձեռնել ենք, երկրորդ անգամ նույնն անելու, սա իրավական ընթացակարգով եկավ, հասավ այս կետը, այս կետից հետո արդեն արծիմ ենք ինչ ճանապարհ առաջացնում։ Եթե ընդդիմադիր որևէ խմբակցություն համարի դա խմբակցությունը նախաձեռնություն ցուցաբերի, միայն այդ դեպքում կարող է տեղի ունենալ, բայց ինչպես տեսնում եք, ընդդիմադիր որևէ խմբակցություն այդպիսի նախաձեռնությամբ հանդես չէ։ Օրինակ չեք համարում իշխանապետության պահանջներ հնչեցնող քաղաքական ուժերը չմիացան Սերժ Սարգսյանի իմպիչմենտի գործընթացին։ Միտեք դուք իրադարձություններից հետ եք մնացել մի փոքր, որովհետև այն ուժերի մասին, որ գրում եք, ասում եք, դուք հիմա իրենք արդեն մեծարգող Սերժ Սարգսյանին բաց նամակներ գրող քաղաքական ուժեր եւ քաղաքական գործիչներ են, եւ ես կարծում եմ, որ հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է կարողանար, պետք է ի վերջո բավարար կամք ունենար դեռևս 2 տարի առաջ հայտարարելու, որ իր հրապարակած հայտարարած բուրժուա-դեմոկրատական հեղափոխությունը ավարտվելու է մեծարգող պարոն Սերժ Սարգսյանի ճակերտների մեջ ուղված բաց նամակով։ Այս նախագիծը արդեն իսկ բավական երկար ժամանակ, մի քանի ամիս շրջանառության մեջ է, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ հայազգային կոնգրեսի խմբակցության պատգամավորները իրենց ողջ նախընտրական ելույթներում եւ շրջանում ասել են, որ ազգային ժողով են գալիս Սերժ Սարգսյանի պաշտոնանկությանը հասնելու համար, եւ նախկինում էլ եղել են այդպիսի ձևակերպումներ, եւ ես ասել եմ, թող Գագիկ Ջահանգիրյանը հենց այսօրվանից զբաղվի Սերժ Սարգսյանին պաշտոնանկ անելու գրագետ նախագիծ գրի, եւ ես առանց քննարկման կողմ եմ քվեարկելու եւ ստորագրելու եմ այդ նախագծի տակ, առանց քննարկման։ Կապ չունի դրա մեջ ինչ ա գրված լինելու, իրավական ինչպիսի ձևակերպումներ են տրված լինելու։ Ես նախկինում եմ ասել եմ, եթե հիշում եք, ես բրիֆինգ արեցի ազգային ժողովում եւ ասացի, ցանկացած նախագիծ, որի վերնագիրը, որը կվերաբերվի Սերժ Սարգսյանին պաշտոնանկանելու, ես այդ նախագծի տակ կստորագրեմ արտահերտության կարգով եւ լիագումարն իստում կողք կքվյարկեմ, եւ եթե մեր հանձնաժողովը լինի գլխադասային հանձնաժողով, այդ դեպքում կողք կքվյարկեմ։ Ի պրոբլեմա էլ եմ ասում, ազատության հրապարակ գնալը է, չէ՞, եւ մարդկանց ազատության հրապարակ հրավիրելը, չէ՞, պրոբլեմա ազատության հրապարակ երկած մարդկանց չհիասթափեցնելն է։ Արդեն 20 տարի Հայաստանի Հանրապետությունում մենք ընդդիմադիր քաղաքական գործիչներս մարդկանց հրավիրում ենք ազատության հրապարակ հաղթանակի խոստումներով, եւ ամեն անգամ չենք կարողանում այդ հաղթանակին հասնել։ Եվ վերջո ժամանակն է, որ մենք հետեւություններ անենք մեր գործունեությունից, մեր գործողություններից, եւ հասկանանք, որ պետք է ունենանք ինստիտուցիոնալ ընդդիմություն, եւ միայն ինստիտուցիոնալ ընդդիմության գործության պայմաններում է, որ տեղի կունենա իշխանապետություն։ Եվ ի՞նչ նկատի ունեմ ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Տեսեք, վերջին իրադարձություններին ի՞նչ տեղի ունեցավ, եւ դրանից առաջ էլ մենք այդպիսի իրավիճակների ականատես ենք։ Երբ որ մի անձը լիազորություն ունի կամ իրեն լիազորություն է վերապահում որոշել 100,000-ների փոխարեն, ամեն անգամ մենք ունենալու ենք այսպիսի ձախողումներ։ Մեզ հարկավոր են ինստիտուցիոնալ ընդդիմադիր համակարգ, որտեղ որոշումների կայացումը եւ ընդհանրապես քաղաքական պրոցեսների ճակատագրերը կախված չեն 1-2 անձերի կմահաճույքից կամ որոշումից։ Ինչ վերաբերվում է այլ ուժերի հետ համագործակցելուն, ելի ենք ասում, մեզ համար շատ կարեւոր է, որ մենք շատ հստակ սցենար ունենանք, թե ինչպես ենք մենք իրականացնելու իշխանապետություն, եւ այդ սցենարը ոչ թե պետք է տակտիկական նկատառումներով գաղտնի պահել, այլ բաց սցենար պետք է լինի, եւ այդ սցենարը պետք է համապատասխանի ռեալության չափանիշներին։ Այսինքն մենք ամենևին էլ այսպես ասած մեծ գործ չենք համարում, որ մենք ամեն անգամ շատ արագ մարդկանց ոգևորենք, եւ դրանից հետո շատ կարճ ժամանակում մարդկանց հուսահատեցնենք եւ հիասթափեցնենք։ Մենք կարծում ենք, ելի եմ ասել, այն ժամանակ, երբ մենք ազատության հրապարակ գրավիրենք մարդկանց, ասելով, որ այս ժողովուրդ մենք սկսել ենք Սերժ Սարգսյանին հերացնելու գործընթաց, եկեք ազատության հրապարակ, ուրեմն մարդը պետք է իմանա, ինքը եկավ ազատության հրապարակ, ինչքան ժամանակից Սերժ Սարգսյանը ելչի լինելու այդ պաշտոնը։